Մեկ վարկյան։ Սիրելի Երևանցիներ, բարև ձեզ։ Երևան քաղաքի ավականու Մայր Հայաստան խմբակցությամբ մի խումբ անդամներով այս պահին գտնվում ենք Կոմիտասի շուկայի ներսում։ Կոմիտասի շուկան Երևան քաղաքի պատմության անբաժանելի մասն է եւ որպես ճարտարապետական կառույց եւ ներսում այս ամֆիթատրոններով, կավարներով հրաշալի ակուստիկա ունեցող շատ լավ վայր է, որը, այո, ունի մոդեռնիզացիայի կարիք, ունի թարմացման կարիք, բայց շուկայում գործունեություն ծավալող շուրջ 100 առևտրականների իշխանություն շուկայի սեփականատերը զգուշացել է, որ մեկ ամիս անց պետք է տարածքը ազատեն, ակնհայտ է, որ տարածքը հետագայում կրելու է թե մասնավոր բնույթ եւ թե ներսում գործունեություն ծավալող ժողովրդի ճակատագին է լինելու անորոշ։ Այս պահին մենք գտնվում ենք տեղում եւ տեղում առևտուր իրականացնող քաղաքացիների հետ խոսակցությունների ընթացքում միայն հանդիպեցինք այն պատկերը, որ անորոշությունը շատ մեծ է, որևից է կոնկրետություն չկա, ընդամենը տրվել է տարածքը ազատելու ժամանակ եւ նրանց հետագա ճակատագիրը շարունակում է կրել, այսպես ասենք, անորոշ բնույթ։ Մենք փորձելու ենք հետամուտ լինել պարզելու համար, թե շենքին ինչ ճակատագիր է ճակերտավոր կամ առանց ճակերտի սպառնում, եւ Երևանի Կոմիտասի շուկան, նաեւ որպես Երևանյան կոլորիտի մի մաս, պետք է պահպանել, մոդեռնիզացնել, այո, դարձնել քաղաքի այցեքարտերից մեկը, այդ հնարավորությունները կան, պարզապես որոշում կայացնողները կարծես թե այս իրավիճակին նայում են էլի կոմերցիոն տեսանկյունից, երևի թե ենթադրվում է հերթական կամ բիզնես կենտրոնը կամ բազմահարկ շենքը կկառուցեն, ինչ որ մեկի մասնավոր բիզնես շահերի հետ կապված, եւ մենք այս պայն քաղաքացիների հետ ենք, եթե ասելիք ունեք, հարգելիներս, կարող եք ասել, եւ պլատֆորմիչոցները կվերցնեն ձեր խոսքը մեր մոտից։ Եվ աղմուկը հուսով ենք որոշակի արդյունք կտա։ Կարող ենք ասել, ուղղակի արդեն չգիտենք ինչ խնդրենք, պահանջենք, կոնկրետ չենք իմանում։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք, ընտրության իրավունք ունենք, ընտրելու ժամանակ մեր ձայնը մի հատն էլ իրանց համար պետքա որ ընտրենք, բայց այսօր մնացել ենք այն վիճակում, որ ոչ մի բան չգիտենք մեր վիճակը։ Ուղարկում են մեզ խանութներ, ախր խանութներն էլ ինձ գներա, որ մենք չենք կարա բնականա, որ այդ 2 կոպեկով հարկայինից կարանանք այդ հարցերը լուծենք։ Որտեղ գնում ենք, ինչ չգիտենք մենք, ինչ անենք։ Մի ամսվա ընթացքում էլ եկել են, ասում են, առանց զգուշացնելու բոլորս էլ ապրանք ենք վերցրել, որ գիտենք մինչև դեկտեմբերի վերջը պետքա մնայինք, բայց այսօր չգիտենք մենք մեր ապրանքն ինչ անենք, կամ այս սեզոնին գյուղացին պետքա ապրանքը բերի, մետես ինչքան մարդա գյուղացին ուրա։ Ամբողջ դասն չկա։ Հո մենք որոշել ենք հայտել ասեմ։ Որոշել ենք, եթե մեզ հանեն, գնալու են Կոմիտասի այդ շուկա, այդ փողոցը փակենք, փողոցում դնենք մեր ապրանքը վաճառենք։ Ընդհանրապես այդ դեպքից 2 օր առաջ եկել են, բոլորիս զգուշացրել են, որ սառնարանները պետք է աշխատեն ու աշխատում են։ Հարցրել են, բոլորին զգուշացրել են, որ առանց սառնարան ես բաները կատնամթերք եմ վաճառում, որ առանց սառնարանի չպետք է վաճառեք։ Ընդհանրապես 2 օր հետո այդ դեպքից եկել են, ասում են, հավաքվեք, գնացեք։ Ուր գնանք մենք։ Այդ գնալու տեղը թող ասեն, մենք գնանք։ Թող մեզ տարածքով ապահովեն, որ մենք էլ կարողանանք գնանք, այդքան ապրանքը ռեալիզացնենք։ Աշխատատեղ չունենք, ոչ մեկը տարիքայինը չի համապատասխանում, որ մտնենք որևէ տեղ աշխատենք։ Վերջի վերջո, որպես Հայաստանի քաղաքացի, մենք հաց կարող ենք ուտել, թե ոչ, թե պիտի սովից սպանեն մարդկանց կամ թողեն Հայաստանը գնան։ Հայաստանը ոչ մեկինը չի, ժողովուրդ ջան, մերնա, իրանք չեն կարա ոչ մի բան անեն, որ թողեն ժողովուրդը սարելի տենց։ Բոլորս են մարդ ենք, բոլորս են հայ ենք, բոլորս Հայաստանի քաղաքացի ենք, պիտի ինենց անեն, որ ոչ թե մեկին լավ լինի, այլ լավ լինի բոլորին։ Մեկը չդառնա միլիոնատեր, լֆիկները չդառնան միլիոնատերներ, մյուսները սովից ցածկեն։ Բոլոր երեխան էլ երեխա է, բոլորի ներսն էլ արյուն է հոսում։ Չի կարելի տենց բան։ Վերջը պետք է լինի սա, թե չէ, թե պետք է ժողովրդին կոտորեն։ Ինչքան կարելի է։ Սիթիներից գնում բանջարեղեն են առնում, փաթեթավորում են, լրիվ փչացած ապրանք են տալի։ Մարդիկ գալիս են ստեղ, որ ընտրեն հարթակ։ Այդ փչացածը մարդը, եթե փող չունի, այդ փչացած ապրանքը այժմ գնով տալիս ենք տանում է, այդ իրա խնդիրն է, տեսնելով տանում է։
Բոլորս հավասար մարդ ենք, բոլորս։ Ոչ մեկ մեզնից լավը չի, ոչ մեկը։ Եթե իրանց հնարավորություն են տալի աշխատելու, իրանց գրպանը փող կա, կարող ենք կարում այդ խանութը պահի։ Մենք հնարավորություն չունենք։ Բոլորս տոկոսի տակ ենք, բանկերի տակ ենք, ով ա դրա պատասխանը տալու։ Կամ 6 ամսով պայմանագիր ա կնքի այդ խանութների հետ։ Սեփականացրել են պայմանագրերը, բոլորի ձեռքն ա, ինչի՞ համար։ Ինչի՞ մենք մարդ չենք։ Բայց այնտեղ կա մանր գետերով։ Չի կարելի դենք։ Ինչքան կարանք լռենք, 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 երբ չաբազանի մոտ։ Ծախ, ծախի, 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 ինչքան կարելի ա։ Ինչքան կարելի ա։ Հնարավոր չէ։ Շուտով փակել հնարավոր չէ, պետք է աշխատենք։ Մենք ոչ մինչեւ չենք գնալու։ Մենք այստեղից ոչ մի տեղ չունենք տեղ գնալու։ Մենք ընտանիք ենք պահում։ Չունենք ոչ մի տեղ գնալու, ոչ մի տեղ չունենք գնալու։ Սիրելի երևանցիներ, մարդկանց ցասումը անասելի է, անորոշությունը։ Աշխատելիք ու աշխատելիք։ Անորոշությունը։ Մարդկանց մոտ առաջացել է խուճապ եւ ակնհայտ է, որ խնդիրը լուրջ մոտեցում է պահանջում։ Երևանյան բազմաթիվ այլ խնդիրներին ավելանում են նաև ընդգծված սոցիալական բնույթի խնդիրները, այս իշխանությունները ընդգծված հանդուգն եւ իրավիճակը ամբողջությամբ չվերլուծող քայլեր են անում եւ ակնհայտ է, որ երևանցիները լուրջ հետևություններ անելու տեղի ունեն։ Նախ ինչի պետք է պատճառեն գործը շուտ արել, որտեղ են դեպի համար են դառնալ։ Այդ ինչի՞ վարվա վեր, թողնեն մենք աշխատենք, տեսնենք ինչ են կանում։ Քանի որ նոր սեփականատեր են, մենք անուններն էլ չգիտենք, ովքեր են, ինչ են, չնայած այս թաղամասի մարդ ենք, այս տարածքի մարդ ենք, բայց մենք ոչ մի բան չգիտենք։ Մինչև հիմա մենք ոչ մեկը չգիտենք։ Ուղղակի մեզ ժամանակ կա, մենք մեր հարցերը լուծենք, քանի որ մենք իրանք նույնել մեր հաճախորդներ, ուղղակի ափսոս հաճախորդներից հիմա այս ժամերին մարդ չկա, տեսնեք ինչ իրանք ինչքան լուծված են, ինչքան լծված են, որ այս բան չի։ Էս ո՞վ կանեք գրատակից դուս կան։ Ինչ ենք վաճառում։ Էս մածը կանաչի ա վաճառում։ Կանաչիով այդքան 600,000 որտե՞ղ ստա։ Որտե՞ղից ստա։ Ես ասում եմ, դու ո՞վ վաճառում։ Քանդում ինչ պետք է դիտրական դի վաճառում։ Բայց ինչ վաճառենք, ինչո՞վ ա ապրենք։ Դրանով ենք ապրում։ Միտքը որ դուք ժամանակ։ Վիդեո՞ եք։ Ժամանակ։ Մենք ժամանակ չենք ուզում, մենք աշխատելու ենք, ինչ է մեր կարաչը։ Շուկան չպետք է փաստի։ Գոնե իդմի շուկան մնա։ Շուկան ժողովրդի սեփականությունն ա։ Ոչ մի մարդ սկիզ դուրս չի գալու։ Դուս եկան ժողովուրդ։ Ո՜վ։ Ո՜վ։ Ոչ մի դուրս չի գալու։ Ո՞վ։ Քո՞վ ուզում են անել։ Քո՞վ անեն։ Սախելի դուրս չեն գալու, չի տան իրանց։ Սախելի շուկան։ Քո՞նորի ձեր փողը հետ տան, ով որ արի նրանք։ Ու ոչ մեկին չեն սախել, դա ուղակի հեքիաթ ա։ Մենք գտիկած խաղը բարձրելու համար ա, որ մենք դուրս ենք դրերը փակել։ Իրանք ինչ ուզեր են անել։ Ոչ, դες չեն։ Մենք ժամանակ չենք պահանջում։ Մենք այն ժամանակ պետք է բողոքենք, որ ուզմեին չենք սարքել։ Այն ժամանակ պետք է։ Ուղղակի մեզ համոզեցին, որ մտեկներ։ Խապեցի, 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 այո, խապեցի, մտեկներ աշխատում։ Մենք միաժամ արևելից չենք տեսնի։ Ուրիշ ազգերի դեմ մեզտեղ աշխատում են։ Չէ, ուրիշ ազգեր։ Արևելից։ Մենք ես ասում եմ, դուք ինչ ասում եք։ Մենք ուրեմն մեզ հայրը ստեղից հանում շփոթում ենք։ Դուք ուրիշ ազգերը գան աշխատեն, ասում եք, դե հիմա այտենց հա էլի։ Ուրիշ ազգերի։ Չէ, երիկում իրան ծախսերը։ Քո դրսի առևտուրը վերեն լսնեն ստեղ։ Այդ պահանջը։ Այդ փողոցների առևտուրը վերեն լսնեն ստեղ։ Փողերը էլի։ Այո, Կարտոշկի բաժինը նայա։ Մենք 32 տարի ստեղ ենք։ Ոնց որ ինքնուսին Ես ժողովրդին ասեմ երկրից, ասեմ գնացեք, արտաքսեք, գնացեք։ Իսկ ո՞վ է գալիս։ Բայց ի՞նչ ա թողել, որ մենք գնանք, որ մեկի հետ ա յոլա գնում, որ գնանք։ Որտեղ էլ գնանք, Ռուսաստան գնանք, կհանենք շփրտեն, որտեղ էլ գնաց, կհանենք շփրտեն։ Բայց ի՞նչ գնանք, ժողովուրդ։ Մեր հայրենիքին գնանք, գնանք քուտին գնանք, ի՞նչ համար գնանք։ Ոչ մի տեղ չունենք գնալ։ Այսօր ունենք ծայրը, որ ֆուրերը չեն կարում գնանք, կարտոշկեն 30 դրամով էլ գոհացուց չեն վերցնում։ 30 դրամով։ Ոնց է ինչ շնորհքա։ Ո՞վ է տեսե միշտ դրսից տարել են կարտոշկեն։ Արցախ են տարել, Վրաստան են տարել մեր կարտոշկեն, մեր ղաղամբը։ Այսօր 30 դրամով մարդիկ չեն կարողանում որ բան։ Կամ պանիրը։ Ինչի այսօր բոլորի բոշկե քնիկը պանիր։ Ոչ մեկ չի կարում իրացնի իր ապրանքը։ Չեն գնալու ոչ մի տեղ։ Ժողովուրդ ջան, մենք գնալու։
Սիրելի երևանցիներ, այս պահին կապը պետք է դադարեցնենք, որ տեղի ժողովրդի հետ քննարկենք հետագա հնարավոր ամենիքները, շնորհակալություն։